Բարի երեկո, սիրելի հայրենակիցներ, հարգարժան վարդագրողներ, Արցախի հետհեղափոխական կենտրոնում շարունակում ենք մամուլի ասուլիսների շարքը, այսօր հյուրընկալել ենք բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Արմեն Մալազյանին, ներկայացնում շնորհակալություն այստեղ։ Պատերազմը նաև ճանաչում օրենքներ, պատերազմը նաև դեմ է հումանիզմին, ամեն դեպքում այն ինչ ունում է Ադրբեջանը վերե բոլոր օրենքներից և բոլոր գրված ու չգրված կանոններից, ընդրեմ ձեր խոսքը։ Բարի երեկո, հարգելի գործընկերներ, ես այսօր խոսելու եմ որպես բժիշկ, որպես մի մասնագիտության գրող, որը որ իր գործառույթներով, իր աշխատանքով ծառայում է մարդասիրությանը, ծառայում է մարդկությանը և կարող եմ հավաստի ասել մեր հայրենակիցներին, ով այս պահին մտահոգ է, որ մեր իրավոր զինվորների, մեր խաղաղ բնակչության, բոլոր նրանց, ովքեր տուժել են այս իրավիճակում, նրանց առողջական վիճակը, բուժումը գտնվում է մեր բժիշկների և երկու հայկական պետությունների համակարգերի հոգատար և բարձր պրոֆեսիոնալ փոխհատուցության ներքո։ Ձեր թույլատրությամբ ես կուզեի խոսել նաև այն լեզվով, որը հասկանալի կլինի մեր գործընկերներին տարածաշրջանում, աշխարհում և մասնավորապես Ադրբեջանում։ Я буду говорить с врачами мира на языке гуманности, который сегодня понятен всему миру, который понятен людям, которые содрогнулись от возможного вызова тысячелетия ковида, в минуту пандемии. И, к сожалению, диктаторский режим Азербайджана, который при помощи экстремистов, наемников, радикалов, террористов, бандитов развязал войну в минуту, когда мир борется с пандемией ковида, когда каждая жизнь находится под бдительным вниманием профессиональным наших коллег-врачей. Результатом этой военной авантюры оказались жертвы не только среди военных, оказались жертвами мирные жители, старики, женщины, дети. Жертвами этой авантюры оказались журналисты, которые хотели рассказать миру правду. Правду о том, что армяне жили, живут и будут жить у себя на родине. Посмотрите глаза людей, которые сегодня остались под бомбежкой. Посмотрите в глаза ребенку, который сегодня проснулся от бомбежки рано утром, и вы поймете, кто говорит правду. Люди, которые живут у себя на родине, или люди, которые якобы борются за якобы имеющиеся границы. Их никогда не было и не будет у суверенного Азербайджана. Я имею те границы, которые сегодня обрамляют зоны безопасности и независимый Арцах. Поэтому как врач, как человек, преданный самой гуманной профессии, я считаю, что все врачи мира сегодня обязаны поднять свой голос, голос возмущения в минуту пандемии, развязавшим войну, и сказать «стоп, стоп, агрессоры». Я хочу еще раз поблагодарить всех тех врачей, которые оказали помощь и будут оказывать высокопрофессиональную помощь не только раненым и мирным жителям, но еще и вашим коллегам, журналистам, которые оказались, к сожалению, под огнем врага. И готов ответить на ваши вопросы касательно здоровья наших ребят, здоровья наших граждан и ваших коллег. Այսօրվա դրամում չէ, ձեր կապված զենքերի դրամաշուկային սովորական մարդություն, որ
Ես կարծում եմ, որ այն զենքերը, որոնք կիրառվում են, առհասարակ ասել նրանց ավելի լավ կամ ավելի վատ դժվար է, բայց այն վնասվածքները, որ մենք տեսնում ենք, ուղղակի բոլոր մարդասիրական և համամարդկային արժեքներից դուրս են, հաշվի առնելով նրանց բնույթը, հաշվի առնելով նրանց վնասակար և վտանգավոր էությունը։ Եվ այսպիսով կարող ենք գրանցել, որ այդ զենքերի կիրառումը չեմ զլանա ասեմ, որ անմարդկային բնույթ է կրում, առավելևս մի պահի, երբ մենք բոլորս փաստացի համախմբված ենք այլ արավիրքի դեմ պայքարի, կովիդի հետ կապված, և իհարկե հիվանդանոցային ծառայությունները, որոնք որ ծայրահեղ ծանրաբեռնված են, և այն սանիտարական նորմերը, որոնք այսօր կիրառվում են, իհարկե համատության մեջ չեն մտնի այն ամենի հետ, ինչ որ եղել է 16 թվականին։ Ես այն պահին, երբ եղավ ռմբակոծությունը, ես Ստեփանակերտում էի անշուշտ, բայց հիվանդանոցում չէի, գիտեմ, որ նրանցից մի մասին բերել են հիմա այս պահին հիվանդանոց, վիճակները կարծում եմ, որ բժիշկները ճիշտ գնահատել են, և հենց ավարտելուց հետո պետք է լինեմ ևս էլի հիվանդանոցում, որ կարողանանք նաև մասնակից դառնալ այդ բուժօգնությանը։ Իսկ ինչպիսի վիճակի են այս պահին, ես ձեզ չեմ ասի, կարծում եմ, որ դա պաշտոնական լրահոսից մենք անպայման կտեղի կանանք։ Մենք այս պահին կարծում եմ, որ մեր երկու համակարգերի աշխատանքի արդյունքում և պրոֆեսիոնալ բժիշկների աշխատանքի արդյունքում, նաև այն բժիշկների, որոնք որ արտերկրից ժամանել են հայրենասիրական և մարդասիրական մղումների ձելնելով, կարող ենք լայնածավալ և խորը պրոֆեսիոնալ բուժօգնություն ցուցաբերել, ինչպես զինվորականներին, քաղաքացիական բնակչությանը, այնպես էլ այն ադրբեջանցիներին, որոնք որ խապված հայտնվել են կրակի եզրին և ստացել են վիրավորանքներ։ Հարցեր։ Если об этом уже говорилось, агентство «Транспресс», скажите, пожалуйста, ну вы видите много раненых, да, и военных, и гражданских. Какого типа оружия используется? Какие осколки, какие ранения? К сожалению, должен констатировать, что оскольчатые ранения сегодня имеют превосходящий удельный вес, что говорит о том, что неразборчивость применения силы носит абсолютно негуманный характер, неадекватной военной силы. Я вчера видел осколок, который был удален из тела журналиста, который приехал сюда, чтобы осветить проблему. Я имею в виду журналиста «Ля Монд». Этот осколок, думаю, что не мог быть применен в тех условиях, которые носят целевой характер. Это массовый характер, который, к сожалению, привел к такому повреждению и, соответственно, к тяжелому состоянию пациента. Наши врачи профессионально подошли к вопросу. Я думаю, что состояние стабильное. Журналисты говорят о том, что не только ранение было тяжелым, но и насколько высококвалифицированная и качественная помощь была оказана конкретному человеку, если говорить об оскольчатом ранении. Остальные наши пациенты,
раненые, которые сегодня находятся в стационарах, тоже имеют многооскольчатое, значит, повреждение, которое, к сожалению, говорит о неразборчивости, неразборчивости в выборе оружия поражения. Я думаю, что этот вопрос должен касаться мирового сообщества врачебного, которое обязательно должно откликнуться на эту проблему. Оскольчатые ранения, разрывные ранения говорят о том, что массовое поражение, оно будет, к сожалению, касаться не только военизированных частей, но и мирного населения. Простите, если об этом говорилось уже, но вот коллеги видят много скорых, которые едут от Карабаха, от Арцаха в сторону Еревана. Это говорит о том, что здесь уже больница не справляется и приходится к помощи Еревана, да, прибегать? Ну, это говорит о том, что правильно организованное этапирование раненых с целью освобождения коечного фонда для того, чтобы наши, возможно, потенциальные раненые находили бы своевременно доступную медицинскую помощь здесь. А этапирование раненых, думаю, что понятно по соответствующим высококвалифицированным и, значит, специализированным областям, поэтому эти больные рано эвакуируются в соответствующие клиники и в дальнейшем на реабилитацию. Международный Красный Крест представлен здесь сейчас, в конкретности по Накерте, в Арцахе, и поступает ли какая-то гуманитарная помощь от европейцев, от стороннего мира, кроме Армении? Я думаю, что этот вопрос можете направить непосредственно к представителям, направляют ли они или нет. Конечно, представлен и по поводу помощи, которая поступает, поступает со всего мира. И думаю, что все необходимое, то, что сегодня требуется, есть. Но, естественно, события, которые развиваются, будут требовать новых ресурсов, новых медикаментов, новых, значит, нового медицинского оборудования, медицинских кадров. Поэтому врачи должны с пониманием отнестись к ситуации и поднять свой голос возмущения и остановить эту агрессию. Спасибо. Потому что эти медикаменты, эти врачи сегодня могут и должны оказывать помощь людям, которые оказались жертвами пандемии. Не только в Армении, в Арцахе, но и в странах региона и мира. Думаю, и это один из тех аргументов, который тоже должен предотвратить эту гуманитарную катастрофу. Այս պահին վիրավորների բուժումը գտնվում է Քրիստոսկովության ներքո և ամբողջ ծավալով համապատասխանում է վիրավորների և վերքերի բնույթին։ Ես կարծում եմ, որ այս պահին նման խնդիր դեռևս չկա։ Իհարկե, այսօր նաև քննարկում էինք, արդեն այսօր քննարկում էինք հետագա հաշմանդամությունից խուսափելու և հաշմանդամության հետ կապված խնդիրները, այսինքն բոլոր փուլերը բուժօգնության քննարկվում են, ինչպես առաջի բուժօգնությունից, միջբժշկական օգնությունից, ավարտելով վերականգնողական բուժումով, այսինքն այդ բոլորը գտնվում է Քրիստոս Կողոցյան ներքո Արցախում, և կարծում եմ, որ դեռևս այս պահին չունենք այդպիսի խնդիր։ Շնորհակալություն, այլ հարցեր։ Այո, աշխատում են հոգեբաններ և ես ինքս աշխատում եմ հիվանդանոցում Երևանում, որտեղ որ ունենք վիրավորներ և իհարկե հոգեբանները աշխատում են հաշվի առնելով թե տարիքը և թե այն արավիրք ձևավորող պայթունները, որոնք որ տեսել են և զինվորները և քաղաքացիական բնակչությունը, այսինքն այդ պայթուններից հետո ոչ միայն
ֆիզիկական, այլ նաև լուրջ մենտալ խնդիրներ կարող են ձևավորել եւ կարծում եմ, որ եւս այս խնդիրը պետք է մտահոգիչ լինի ոչ միայն մեր բժիշկների, այլ նաև տարածաշրջանի եւ աշխարհի բժիշկների համար։ Շնորհակալություն, Պարոն Մուրադյան, այլ հարց, ընտրեմ։ Կարծում եմ, որ հստակ ձեզ կասեն, թե ինչպիսի իրավունքներ, ինչպիսի աստիճանի խնդիրներ են երեխաների մոտ, գիտեք, ավաղ, որ նաև կա ցավոք սրտի մահվան ելք, եւ այդ սարսափը, որը կոչվում է պատերազմ, այդ պատերազմ բացողները պետք է իրենց աչքի առաջ ունենան մշտապես այդ երեխաներին, որոնք եւ կյանքի իրավունք ունեն, եւ լիարժեք կյանքի իրավունք ունեն։ Այսօր ավաղ, բայց այդ խնդիրը կա, իսկ մեր բժշկական հաստատությունները, մեր մանկաբույժները կանեն անհնարինը, որ երեխան այդ սարսափը մոռանա, ինչպես ֆիզիկապես, այնպես էլ հոգեբանորեն, բայց հիշի մշտապես, որ դա եղել է, նրա հետևանքները կարող է մոռանալ, բայց որ դա եղել է, ես կարծում եմ, երեխաները երբեք չեն մոռանա։ Շնորհակալություն, Պարոն Մուրադյան, շեշտեմ Արցախի տեղեկատվական կենտրոնում հյուրընկալել էինք բժիշկ պրոֆեսոր Արմեն Մուրադյանին։ Շնորհակալություն, ես էլ եմ շնորհակալ։